Դուք դիտում եք Զինուժի հատուկ թողարկումը բար երեկով։ Արցախյան պատերազմի զարգացումների մասին պատմող հիմնական թեմաներին ծանոթացեք նախամառոտ։ Արցախյան ռազմաճակատում մարտերը շարունակվում են, թշնամու ուժերը ոչնչացվում են արագ դիպուկ ու ճշգրիտ խոցումներով։ Սպիտակ բանակի մարտիկները առաջնագծից մինչև հոսպիտալ շարունակում են համառ պայքարը վիրավորների շուտապույտ ապաքինման համար։ Սահմանին պատերազմ է, թիկունքում մանկան ճիչ, Երևանում լույսաշխարը եկել արցախցի հերթական մանկիկը։ Ադրբեջանական բանակի կորուստների իրական պատկերը, փաստերն ու ապացույցները կոչելու Ադրբեջանի անհաջող փորձերն են մատնում տեղեկատվական բազմաթիվ հարթակներ։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, եւ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, եւ այդ նպատակի անունն է հաղթանակ։ Aliyev the aggressor. Ես եմ լինելու ձեզ հետ միասին, հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախյան ռազմաճակատում մարտերը չեն դադարում։ Հակառակորդը ճակատային գծի տարբերողություններով, հրետանային մենամարտերով, դիվերսիոն գործողություններով կրկին փորձում է ինչ-որ հաջողությունների հասնել, սակայն ապարդյուն։ Հայկական ստորաբաժանումները լիովին վերահսկում են իրավիճակը, արագ ու ճշգրիտ խոցումներով ոչնչացնում հակառակորդի կենթանի ուժն ու զինտեխնիկան։ Որքան էլ թշնամին իր կարճ խելքով առաջխաղացման տարբեր հնարքներ է գործադրում, միևնույն է, այդ կարճ խելքի տրամաբանության շրջանակում նրա հարցակման փորձերն ու ծրագրերը մեր մարտունակ բանակը շատ արագ ձախողում է, չեզոքացնում, օգնելով Ադրբեջանին հերթական անգամ նշելու իր անփառունակ ելքը մարտի դաշտից։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնենը այսօր եղել է ակտիվ մարտական գործողությունների հարակից բնակավայրում, որտեղ հանդիպել է տեղի բնակիչներին, հետաքրքրվել նրանց մարտական ոգով, մեկ անգամ ևս հիացել հայրենի հողին ամուր կառչելու նրանց վճռականությամբ։ Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում իրադրությունը մնում է հարաբերական կայուն լարված։ Այս մասին նշել է պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, հավելելով, որ առանձին հատվածներում շարունակվել են հրետանային մենամարտերը։ Շուշան Ստեփանյանը նշել է նաև, որ ադրբեջանական կողմի հայտարարությունը, թե Հայաստանը Գաբալայի և Քյուրդամիրի ուղությամբ բալիստիկ կրտիներ է արձակել, կատարյալ անհեթեթությունը և ցինիկ սուտ։ Օրվա երկրորդ կեսին Մարտունու շրջանի Շեխեր և Ջիվանի գյուղի մատույցներում պաշտպանության բանակի մղած թեժ մարտերին է անդրադարձել Արցախի նախագահի մամլոխոսնակ Վահրամ Պողոսյանը, նշելով, որ հակառակորդը ունի կենթանի ուժի մեծ կորուստներ։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Արությունյանը առաջնագծից տեսաուղեր զհղել։ Ուզնեմ, որ ժամ առաջ, օր առաջ կատարեք ձեր հայրենիքի նկատմամբ պարտքը, հնարավորության դեպքում այդ պարտքը առաջնագծում սահմանում ձեզ սպասում են, ավելի քան երբևէ։ Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնական է։ Գնանք։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Արցախյան ռազմաճակատում այսօրերին հերոսաբար կռվում են ոչ միայն զինվորները, սպաները և կամավորականները, այլ նաև սպիտակ բանակի մարտիկները, ռազմական բժիշկները։ Նրանք նույնպես մարտնչում են կռվում վիրավոր մարտիկների կյանքերի փրկության և արագ ապաքինման համար։
Բազմաթիվ բժիշկներ մարտական գործողությունների ամենաթեժ կետերում իրենց երթմանն ու առաքելությանը հավատարիմ բուժօգնություն են ցուցաբերում վիրավորձին ծառայողներին, ժամանակ առ ժամանակ արագ վերադառնում նաև հոսպիտալներ, բարդ վիրահատություններ եւ բժշկական այլ միջամտություններ կատարելու նպատակով։ Իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանն է զրուցել օրեր առաջ առաջնագծից վերադարձած կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի վերակենդանացման բաժանմունքի բժիշկների հետ։ Մեր ծանր հիվաններից մեկն է Հարությունը, ով ծանր կարգավիճակով էլ եկել է մեր մոտ արհեստական շնչառությունով եւ մեր կոլեկտիվի երևի եւ իր կամքի ուժի ջանքերի շնորհիվ անջատվել է արհեստական շնչառության ապարատից եւ կարծում ենք, որ դրական ընթացք ունի իր բուժումը։ Թերմանը ծայրահեղ ծանր ստատուսով է եկել մեր մոտ եւ այ իրինքը հպարտանալու արժանի հիվանդ է, ինչ առումով որ իրան այն աշխարից հետ ենք վերել։ Չնայած փոշմանել ենք հիմա, որ խոսում է շատ է վարկացնում, բայց իրականում հրաշալի զինվոր, գրված, տրամադրությունը տեղը, կստացի այն տարածքներից, որտեղից, որ մեր պատերազմը սկսվել է։ Ահա այսպես, նույնիսկ ամենադժվար, ամենաանելանելի թվացող իրավիճակներում ժպիտը, ծիծաղն ու դրական լիցքերն անպակաս են կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի վերակենդանացման բաժանմունքում։ Ռազմաբժշկի ծառայությունն է այդպես պահանջում, իսկ հիվանդասենյակից դուրս, այն ինչ մնում է հիվանդասենյակից դուրս, մնում է բժշկին, ապրում նրա հետ օրեր, շաբաթներ ու հաճախ այդպես էլ չի մոռացվում։ Վերջույթը ամպուտացված զինվոր բերեցին հրազենային, լավ, ճիշտ աշգուտը դրած էր, բայց մեծ քանակությամբ բարուներ կորցրել, շտապ մցվեց վիրատարան։ Իրան որ բերեցին մեքենայի, զինվորական մեքենայի թափքից, որ իջացրեցին իրան, հենց առաջի պահից կատալկի վրա պարկացած, ձեռքը բարձր վիճակում, նույն Հայաստանի օրենքներ երկում, ունես չէր, որ ինքը չէր հասկանում, բավականին հենց հասկանալով գիտակից երկում էր, այսինքն դի խոսում էլի մեր զինվորի բայց դու խոսում ես, ասում դրա մասին էլի խոսում։ Միչև տարանք վիրահատրան, համոզ մեկ տղա ջան, լավ հասկացանք, չէ պետք է երկեմ, այսինքն երկելով մցրել են վիրահատրան։ Անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ Արտյոմ Կիրակոսյանն առաջնագիծ է գործողվել պատերազմի առաջին իսկ օրերին։ Ռազմադաշտային հոսպիտալի կազմում ես եւ մի խումբ նեղ մասնագետներ մեկնել ենք առաջնագծին մոտ, բայց թիկունք համատաբար ոչ ռեվ առաջնագից, այնտեղ ծավալվել ենք շատ արագ օպերատիվ ձևով։ Ծավալումից մի քանի ժամ հետո արդեն սկսվել է վիրավորների մուտքը։ Ասում է, թե առաջնագծում, թե զորամասային օղակում եւ թե տեղի հոսպիտալներում զինված ուժերի բուժ ծառայության անձնակազմն անում է ամեն առավելագույնը անհնարին իրականություն դարձնելու համար եւ վստահեցնում է, որ շնորհիվ մեր բժիշկների տարիների ընթացքում կուտակած փորձի, հմտության ու անսահման նվիրումի հիվանդի համար կյանքի ու մահվան պայքարում ավելի հաճախ հաղթում է հենց բժիշկը, հաղթում է զինվորին նոր կյանք բարգեւելով։ Ես հələ չեմ տեսել այս կամ ժամանակ, այնտեղ 14 օր որ եղել եմ, լացող հայ զինվոր չեմ տեսել, լացող, դա բառացի եմ ասում, եղել են տխուր դեպրեսիայի մեջ, չգիտեմ, ցավերից գորացող, բայց բուն լացող զինվոր, որ չգիտեմ, հուզվել է, չգիտեմ, չի եղել, ես այդ զինվոր չեմ տեսել։ Առաջնագծում տեղակայված զինվորական հոսպիտալներից մեկում օրեր շարունակ զինվորների կյանքեր փրկած բժիշկը հավաստիացնում է, անկոտրում են մեր սպաները, մեր զինվորները, մեր կամավորականները։ Շատ մեծ տպավորություն է թողել մի հատ տարեկով ազատամարտիկ, որը 4 անգամ իմ եղած այդ մի շաբաթում թեթև վիրավորումներ ա ստացել ու 4 անգամ էլ նորից վերադարձել է առաջնագից։ Բժիշկ Պետրոսյանը վիրահատական սեղանի մոտ էր, երբ հակառակորդի հարվածային անոթաչուն խոցեց զինվորական հոսպիտալի շենքը։ Ցավոք սրտի մեր թշնամին հրետակոցել է այդ կառույցը։ Այդ պահին թափով աշխատանքներ էին կատարվում առաջի հարկում, ի շնորհիվ դրան անձնակազմը չի տուժել բարեբախտաբար, գնում էր զուգահեռ 3 վիրահատություն։
Էդուարդ Պետրոսյանը վստահեցնում է, առաջինը, որ լսում են վիրավորված ու հոսպիտալ հասած զինվորից, արագ վիրակապելու և շուտ ապաքինելու խնդրանքն է, իրենց ժամ առաջ մարտի դաշտ հետ ուղարկելու հորդորը, որովհետև տղաներն իրենց ընկերներին մենակ թողնել չեն ցանկանում։ Մինչև անգամ վիրահատական սեղանին սեփական անձի մասին մոռացած, մարտական ընկերոջ որպիսությամբ են հետաքրքրվում։ Նույնիսկ անձին ծառայողներ, որոնք հաստատված վնասվածքների արդյունքում իրանց բժշկական առումով հնարավորություն չին ձեռնի, որպեսզի իրանք նորից իրանց ծառայությունը իրականացնեն առաջնագծում, բայց փորձում են անել ամեն հնարավորը, որ իրանց հնարավորություն տրվի, որ կրկին վերադառնան շարք, իրեն իրանց մարտական ընկերների կողքին։ Այստեղ ծառայող ռազմական բժիշկների համար ասես չգրված օրենք է, զինվորին վերակենդանացնելուց հետո հաջորդ ամենակարևոր ու առաջնային քայլը անզգայացումից արթնացող հայրենիքի պաշտպանի հոգում կրկին ապրելու ու իրեն բաժին հասած կյանքն ու ճանապարհը պատվով անցնելու վճռականություն հորդորելն է։ Առաջինը, որին հիվանդասենյակում տեսնում է անզգայացումից արթնացող վիրավորը, հենց բժիշկն է, և որքան կարևոր է, որ բժշկի հայացքը ժպիտը համոզիչ լինի, որքան կարևոր է, որ բժիշկն ինքը վստահ լինի, որ նաև այս ճակատում ենք հաղթելու։ Նաիրա Համբարձումյան, Մնացական Եփրիկյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։ Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո միասնության մեջ է։ Երբեք չմոռանաք, որ մեր նախնիները Վարդան Մամիկոնյանն ու Անդրանիկ Զորավարն ու Գարեգին Նժդեհն են։ Երբեք չմոռանանք, որ մեր ներշնչանքի աղբյուրը Մեսրոպ Մաշտոցն ու Նարեկացին են, Շնորհալին ու Կոմիտասը, Սայաթ Նովան ու Ջիվանին, նրանց արդար հոգիները ապավեն լինեն ձեզ, գնալու դեպ հաղթանակ, հայրենիքը ձեր կարիքը ունի, սիրելի հայ ժողովուրդ։ Այն, որ տեղեկատվական դաշտում Ադրբեջանի տարածած ստերն ու մանկամիտ մեդիա աջպարարությունները չափ ու սահման չունեն, բացահայտում առած չենք լինի։ Գաղտնիք չէ նաև այն փաստը, որ Ադրբեջանի համար բացարձակ արժեք ու նշանակություն չունեն մարդկային կյանքերը։ Որքան էլ պաշտոնական Բաքուն լռության է մատնում կենդանի ուժի կորուստների թեման, թաքցնում կամ աղավաղում սպանվածների թվականակը, միևնույն է, իրականությունը պարզ նկատելի է տեղեկատվական տարբեր հարթակներում, որտեղ տեղադրված բազմաթիվ լուսանկարներից կարելի է ոչ միայն պատկերացում կազմել թշնամու անձնակազմի կորուստների, այլ նաև ոչնչացվածների կոչումների ու զինվորական պաշտոնների տվյալների համադրմամբ որոշակի հետևությունների հանգել հակառակորդի զինուժի վիճակի մասին։ Չնայած հանգամանքին, որ Ադրբեջանի իշխանությունները պետական մակարդակով փակել են Արցախյան պատերազմի ընթացքում իրենց կորուստների մասին տվյալները, սպանվածների թիվն այնքան մեծ է, որ պայքարել այդ տեղեկատվության դեմ այլևս անհնար է դառնում։ Համացանցում տարբեր հարթակներ են բացվում, որտեղ անհատ օգտատերերը փորձում են տեղեկատվություն հայթայթել այդ կորուստների մասին և հրապարակայնացնել դրանք։ Ընդ որում, ոչ պաշտոնական աղբյուրներում նշվում է, որ ադրբեջանական բանակն այս պահին կարող է մինչև 10,000 սպանված ունենալ, իսկ վիրավորների քանակը շատ ավելի մեծ է։ Այդ տվյալների ուսումնասիրությունը բավական հետաքրքիր եզրահանգումների տեղիք է տալիս, մասնավորապես այդպիսի հարթակներից մեկում տեղադրված ադրբեջանական բանակի սպանված զինվորականների մեջ բավականին մեծ թիվ են կազմում օդաչուները։ Նրանք առնվազն մի քանի տասնյակ են, ինչն ապացուցում է հայկական կողմի պնդումները ադրբեջանական օդուժի, մասնավորապես մարտական ինքնաթիռների պարբերական և հաջող խոցումների մասին։ Ահռելի քանակ են կազմում նաև հատուկ նշանակության ստորաբաժանումների սպանված մարտիկների լուսանկարները, սա նույնպես օրինաչափ է, քանի որ հարձակողական գործողությունների ընթացքում ադրբեջանական բանակի ղեկավարությունը առաջին գիծ է մղում հիմնականում հենց այդ ստորաբաժանումներին, այն պարզ պատճառով, որ սովորական հետևակի կարողություններին ըստ ամենայնի այնքան էլ չի վստահում, բնականաբար մեծ քանակ են կազմում նաև հրամանատարները։ Հաշվի առնելով, որ Արցախի պաշտպանության բանակի գործողությունների արդյունքում ոչնչացվել են ադրբեջանական ամբողջական ստորաբաժանումներ, մեծ թվով հրամանատարների առկայությունն առավել քան սպասելի։ Նման հարթակների առկայությունը և դրանց արագ տարածումը հենց իրենց ադրբեջանցի օգտատերերի շրջանում վկայում է, որ ադրբեջանական հանրության մոտ մեծ դժգոհություն է հասունանում կապված բանակի ահռելի կորուստների և դրա վերաբերյալ տեղեկատվությունը թաքցնելու հետ։ Հատկանշական է, որ զոհվածների ոչ պաշտոնական ֆոտոշարքում հայտնվում են նրանք, ովքեր
օրեր առաջ տեսան թրեին հրապարակում իբր գրաված տարածքներից բարձունքներից իրենց ողջույնն ուղարկելով միապետին։ Այս կապիտանն այլևս չկա, նրա տեսանյութերն իր ղեկավարները չեն գտնի, չեն փնտրի, ինչպես փորձն է ցույց տալիս, նրան էլ չեն փնտրի։ Ընդ որում սա էլ զուգորդվում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության անմարդկային քաղաքականության հետ, երբ այդ երկիրը որևէ կերպ չի փորձում մարտադաշտից դուրս բերել իր սպանվածներին, ինչը մյուս կողմից նույնպես տրամաբանական է, ահռելի կորուստները, դրանց մեջ թուրքական զինվորականների և սիրիացի ու լիբիացի վարձկանների առկայությունը թաքցնելու լավագույն տարբերակը հենց դա է, չկա դիակ, չկա խնդիր։ Շարունակում ենք թողարկումը։ Արցախում պատերազմ է, թիկունքում մանկանճիչ, Երևանում լույսաշխարհ է եկել արցախցի հերթական մանկիկը, որին ի պատիվ այս պայքարի հաղթական ավարտին մայրն անվանակոչել է Վիկտորիա։ Փոքրիկի լույսաշխարհ գալու լուրը հայրն առաջնագծում է ստացել, և մինչև օրս էլ չի տեսել իր աղջնակին, քանի որ հանուն իր և մյուս փոքրիկների խաղաղապագայի շարունակում է կռիվը արցախյան ռազմաճակատում։ Նորացնի մայրն ու նրա 4 երեխաները այս պահին ժամանակավորապես ապրում են բարեկամներից մեկի տանը, համոզված լինելով շատ շուտով կրկին վերադառնալու են Արցախ, ապրելու և շնացնելու են իրենց տունն ու հայրենի հողը։ Առաջին օրը, երբ խփել են, մեզ մայրիկը ասել է, որ ռմբակոծում է և մեզ արթնացրեց և մենք իջել ենք պադվալը։ Պատերազմի առաջին օրը 11-ամյա Արմանը լավ է հիշում, ինչպես թշնամին սկսեց ռմբակոծել իրենց քաղաքը ու ինչպես մեկ վայրկյանում փոխվեց ամեն ինչ։ Մայրիկը քշել է բերել Երևան, ինքը այդ վաղտը հղի է եղել։ Արմանը մայրիկի ու քույրերի հետ 3 շաբաթ է ինչ Երևանում է, որպես արցախցի ու հայրենիքի ապագա զինվոր վստահ է, ինչպես բոլոր իրավիճակներում, այս անգամ ու այս պատերազմում նույնպես հաղթելու ենք։ Իրանք շատ են, բայց մենք ավելի ուժեղ ենք։ Երևանը եկել 3-ով, Արցախ կվերադառնան 4-ով։ Արմանի կրտսեր քույրը մի քանի օր առաջ է լույս աշխարհ եկել, երբ Արցախում սկսվեց խաղաղ բնակավայրերի հրետակոծումը, Տիկին Գայանեն առանց վարանելու հավաքեց իրերը և 3 երեխաների հետ հղիության 9-րդ ամսում ինքնուրույն վարելով մեքենան Ստեփանակերտից հասավ Երևան։ Տղամարդիկ պետք է հանգիստ իմանան, որ իրենց ընտանիքը ինչ որ միտեղ ապահովա, որ մտածեն ոչ թե ընտանիքի մասին, այլ մտածեն երկիրը պաշտպանել ճշնամուց։ Դրա համար էլ նստեցինք, քշեցինք, եկանք դեպի Երևան, գալիս էինք, ասում երեխեք, օդին նայեք, տեսեք բեսպիլոտնիկա թե չկա։ Եկան Երևան և ապա հիվանդանոց, արցախցի մանկիկի լույս աշխարհ գալն ու նրան անվանակոչելը պետք է պարտադիր խորհրդանշեր սպասվող հաղթանակը։ Սպասում եմ, ասում եմ, հաղթենք, հաղթանակի օրը ծնվի, ծնվեց դինադադարի օրը, երեխեքն էլ ասեցին Վիկտորիա ենք անվանելու, ինչը նենց որպես հաղթանակ։ Փոքրիկի լույս աշխարհ գալու լուրը հայրն առաջնագծում է ստացել, Գայանեն զինվորական է, նրա ամուսինը նույնպես, որն այս օրերին շարունակում է կռիվը արցախյան ռազմաճակատում։ Պապան չի տեսել, ծնվել է ամսի 18-ին, առավոտյան 5-ից 5 պակաս, 4 կիլո 53 հասակը։ Պատերազմի առաջին օրերին համացանցում լուսանկար հայտնվեց, Սմերչի հրթիռի մի մասն ընկել էր Ստեփանակերտի բնակարաններից մեկի պատշգամբը, Սմերչի հարվածից փլվել էր Գայանեի տունը ու թվում էր, թե տարիներ շարունակ կառուցած բնակարանի այդ պատկերը պետք է ընկճեր այս ընտանիքին, բայց իրականությունը այլ է, Արցախցու մարտական ոգուն համապատասխան։ Մենք երբեք չենք հարձակվել, բայց դա չի նշանակում, որ մենք թույլ ենք, դա նշանակում է, որ մենք մարդ ենք, որ մենք ապրել ենք ուզում, բայց թող չփորձեն։ Չփորձեն, кто к нам с мечом придёт, сами знаете, от меча и погибнет. Մենք չենք զիջելու ոչ մի բան։ Ոնց կարող ենք մեր հողերը թողենք, որ դա մերն է, մեր հարազատն է, մենք պատրաստակամություն ունենք
Եվս միջև էր գնալ, մենք էլ մեր տղամարդկանց մոտ կարող պետ կլնի կանգնենք, լարժեք իրանց ոչնչացնենք։ Սահմանին պատերազմ է թիկունքում մանկան ճիչ, Գայանեի սրտում ուրախություն ու անհանգստություն կա, հոգով ու մտքով ամեն վայրկյան Արցախում է, կրկին այնտեղ վերադառնալու և այս պայքարի հաղթական ավարտը տոնելու լավատեսությամբ ու վստահությամբ։ Մենք հաղթող բանակ ենք, ասում եմ մեր եկեղեցին կառուցենք, գնանք երեխոցն դեղ կնքենք, թե սարքին վիճակում կլնի, թե ոչ մեկ այնքը գործելու է, մեր Շուշին, մեր Ստեփանակերտը վերադառնանք մեր հայրենիքը։ Թե աշխարհն է լուրանա, ապագան է լուսավոր։ Սա վառօրինակն է հայ ընտանիքի անկոտրում կամքի, հավատքի ու խիզախության, ու նաև այն վստահության, որ հաղթելու ենք լուսավոր ապագայի ու խաղաղ ապրելու պատգամը փոխանցելով նոր սերունդներին։ Թո փոքրիկ Վիկտորիան մեր բանակին մեծ հաղթանակ բեր։ Հովանես Պարաշյան, Ֆելիկս Շախտոյան, Զինուշ։ Ժողովուրդ ջան, մեր դուխը միշտ տեղն է, և հայ ժողովուրդը, որ ունի սենց զավակներ, անպարտելի է։ 90 միլիոնի դեմ 3 միլիոն են կռվում, 90 միլիոն, տեսեք ինչ անհամաչափ թիվ է, դրա համար կոչ եմ անում, տղեկ ջան, Սփյուռքի տղեկ ջահելներ, հայաստանցիներ, արցախցիներ, կամավոր կրվեք, որովհետև հայրենիքից ավելի թանկ ոչինչ գոյություն չունի։ Եվ այսօր մեր անձնականը պետք է զոհենք հանուն հայրենիքի, դրա համար կոչ եմ անում, ժողովուրդ ջան, հայրենիքին սատարկանք, հայրենիքը ձեր կարիքը շատ ունի։ Բոլորս Արցախի համար կարգախոսով մեր քաղաքացիները փորձում են հնարավորության չափով օգտակար լինել և իրենց երախտագիտությունը հայտնել հայրենիքի համար քաջաբար կռվող մարդիկներին։ Աջակցության ուղղությունները բազմաթիվ են։ Դրանցից մեկն էլ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ուսանողների նախաձեռնությամբ և կամավորականների ստվար բանակի ներգրավմամբ հայրենիքի պաշտպանների համար անձրևանոցներ և անհրաժեշտ այլ զինվորական պարագաներ կարելու գաղափարներ։ Իմ ընկերներն են նախաձեռնել այս ամեն ինչը, սկզբից ծեղել է 23 օրինակը իրանց տան պայմաններում, հետո թատերականի ուսանողներ են իրանք, հետո խնդրել են այստեղ տրամադրել են տարածքը։ Այստեղ ձևում ենք ամբողջ հումքի ձևում ենք դարձևիկները, մյուս սենյակում արդուկվում է կողքերը, գլխարկը, և գլխարկը ամրեց, կապիշոնը ամրեցնում ենք մարմնին, ինքը պրոցեսը պրոցեսա գնում բավական երկար, մինչև ինքը դառնում է դարձևիկ։ Տարբեր կամավորներ կան, աշխատողներ, ուսանողներ, շատ-շատ են կամավորները, տարիքով կանայք, ովքեր տնային տնտեսուիներ, ովքեր գալիս են, այս ամեն ինչը մենք կազմակերպենք, անենք։ Տանը նստած մի քիչ անպիտան էի ինձ զգում, ինչ հանեմ, ինչով օգնեմ, իմ գործն էլ եմ թողել, շտապել եմ այստեղ։ Առաջի օրվանից հենց իմացել եմ միանգամից շտապել եմ այստեղ, որ գոնե մի քիչ բարդքս էլի, մի քիչ մի այսքան բարդքս տամ էլի հայրենիքիս, գոնե ես էլ այստեղից մենք էլ թիկունքից օգնենք մեր տղաներին, թիկունքը գոնե հզոր պահենք։ Բոլորս միասին աշխատում ենք ամեն կերպ, ամեն ձևով, ամեն ինչով աջակցել ու թիկունքին կանգնել մեր զորքի, մեր բանակի, որ իրենք հաղթանակով լինեն միշտ։ Եկել ենք Արցախից, ամուսինս ծառայումա, մենք էլ եկել ենք այստեղ ու իմացել ենք այս աշխատանքների մասին, ցանկացել ենք ինչ-որ մի կերպով օգտակար լինել մեր զինվորներին, մեր ազգին, մեր բանակին։ Ես ուզում եմ, որ բոլորը իրանց ուժերի չափով ներդրում ունենան մեր հաղթանակը, ով ինչ կարող է, ես ես կարող եմ, եկել եմ ես անեմ։
Արցախից, մարտական ոգին շատ բարձր է, այսպես էլ աշխատելով մենք փորձում ենք մեր փոքր լումաներ դնել հայոց բանակում եւ ուզում եմ իմանալ, որ մեր եղբայրները, մեր հերոսները, որ անպայման հաղթելու են իրենց թիկու քամորը, Աստված ձեզ պահապա։ Զինուժի հատուկ թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։